Այժմ մեզ հաջողվել է հեռախոսային կապ հաստատել Արցախի նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանի հետ։ Պարոն Բաբայան, շնորհակալություն այս հնարավորության համար։ Հարցը հետևյալն է. Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պնդում է, թե ադրբեջանական զորքերը գրավել են արդեն Շուշին։ Ճիշտ է արձանում նա։ Նախ վարաժես շնորհակալություն։ Ես ասեմ, որ Շուշին այս պայմանությամբ դարձել է մարտադաշ։ Եվ այնտեղ ընդանում են շատ թեժ մարդը։ Հետևաբար այս պայմանությամբ խոսել կարգավիճակի մասին դարձում է մի քիչ ճիշտ չէ և վաղաժամ է։ Կարող ենք ասել միայն մեկ բան, որ այնտեղ ընդանում են շատ համար մարդ։ Եվ տարբեր տիպի, այսպես, տարբեր մակարդակներով, ասինքն և մարդ է, և բրիտանի միաշխատում, և տարբեր այլ զինատեսակներ են գործադրում։ Պարոն Բաբայան, իսկ ինչպես կարող եք նկարագրել մարտերը Շուշիի մոտ։ Պաստորեն հակառակորդի դիվերսիոն խմբերին հաջողվել է մոտենալ քաղաքի մատույցներին և հասնել մինչև Քարինտակ ու նաև այլ մասերում։ Ինչ կարող եք ասել, ինչ է դա նշանակում, որքան ուժեր եք ուտակել Ադրբեջանը և կարող ենք արդյոք մենք դիմակայել այդ անվերջանալի թվացող հարձակումներին, անվերջ, ասենք, մարդուժ ունեն շատ անսպարտ և այդ մարդը Ադրբեջանի նախագահը կարծեք թե նրա համար մարդկային կյանքերը որևէ նշանակություն չունեն։ Ես ասեմ հետևյալը, որ այս դիվերսիոն խմբերը դրանք առանձին այսպես ստորաբաժանումներ չեն, դա Ադրբեջանի բանակի մի մասն է։ Պարզապես նրանք նոր մարտավարություն են մշակել և հատկապես Լեռնային և Անտարային տարածքներում գործադրում են հենց այդպիսի ստորաբաժանումներ, որոնք գործում են մնացած բանակային ստորաբաժանումների հետ ծեր համագործակցության ներքով։ Ուղղակի առաջ են գնում, փորձում են նահապետել բնակչությանը, մեր ստորաբաժանումներին, բայց պետք է նաև նշել, որ պաշտպանության բանակը արդեն սովորել է այսպիսի ուրեմն խմբերի հետ պայքարելու, և դա շատ կարևոր է։ Ասեմ նաև, որ այդ դիվերսիոն խմբերը, ուրեմն նա բոլոր անխտիրները օգտագործում են թմրամիջոցներ, լինի դա սրսկումների ձևով, թե ինչ-որ ասենք դեղամիջոցներ։ Պատկերացրեք, որ կար դեղամիջոցներ, որոնք մի քանի օր կարող են ահռելվել։ Այսինքն այս ամենը ոչ թե այսպես այդ մարդկանց ֆիզիկական պատրաստվածությունները կամ այսպես հոգեբանական, իհարկե ֆիզիկապես լավ են պատրաստված, բայց այդ թմրամիջոցները մեծ ազդեցություն են գործում նաև նրանց վրա, փոխում են իրականության զգացումը, հոգնածությունը և այլն։ Այսինքն ունենք նման երևույթներ, և եթե ասենք 90-ականներին, 90-ականում ցածր կարգի այսպես նարկոտիկներ և թմրամիջոցներ են օգտագործում, հատկապես այդ մոջահեդները Աֆղանստանից և այլերի, ապա հիմա իհարկե դեղամիջոցների մորակը շատ ավելի բարձր է, անհամեմատել։ Պարոն Բաբայան, հիմա ինչ կարող ենք ասել Ռուսաստանի օգնության մասին։ Վարչապետն ասում է, որ գոհ է Ռուսաստանի կողմից ցուցաբերվող օգնությունից, որ Ռուսաստանը կատարում է իր պարտավորությունները, իր վրա ստանձնած այդ պարտավորությունները, բայց դա ինչպես է անդրադառնում Արցախի պաշտպանության վրա, որևէ տարբերություն զգում եք դուք հիմա։ Եթե մենք խոսում ենք Ռուսաստանի մասին, միակ այստեղ պետք է տարանջատեն հայ-ռուսական հարաբերությունները և ադրբեջանական հարաբերական հակամարտությունը։ Ասենք, որ Ռուսաստանի դաշնությունը իսկապես շատ ակտիվ քայլեր է ձեռնարկում հակամարտության քաղաքականության, քաղաք բանակցային գործունեության վերականգնման, պատերազմի դադարեցման ուղղությամբ։ Եվ այդ քայլերը ոչ այնքան հրապարակային են, ինչքան այդ կողմերով իրականացող աշխատանքը։ Ճիշտ է, PR-ի չեն ենթարկվում, բայց այնուամենայնիվ մեծ աշխատանք կարող է։ Տեսնեք, երբ արդեն մենք ունենա շոշափելի արդյունքներ, բայց այն, որ Ռուսաստանը ամեն ինչ անում է, որպեսզի հակամարտությունում այսպես ակտիվ այս ֆազան
կանգնեցին են, դա միանշանակի, պարզապես պետք է աշխատեն, որ դա այդքանը հեշտ չէ, քանի որ առաջին անգամ վերջի հարյուրանակի ընթացքում 1920 թվականից առաջին անգամ Թուրքիան անմիջականորեն ներգրավված հակամարտության մեջ, հանդիսանում է հակամարտության կողմը, ավելի փաստորեն Ադրբեջանը դարձել է Թուրքիայի կավատական, շատ ու շատ ոլորտներում, իսկ սա իհարկե բարդացնում է իրավիճակը, քանի որ Թուրքիան և ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, բացի դրանից Թուրքիան էսել է շատ տարօրինակ ունենում, երբ որ ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, համագործակցում է ահաբեկիչների հետ, սա էլ այլ հարց է, կարծում եմ, որ կարգադրիչ մարդկությունը, կարգադրիչ աշխարհը, արևմտյան այս աշխարհը չի պետք է թույլ տա, որպեսզի նման գործողությունները անցնեն պարզապես առանց որևէ այսպես քննադատության կամ իսկ պատժամիջոցների, բայց ունենք այն ինչ ունենք. Այս ամենը նրա մասին եմ ներկայացնում, որ հասկանաք, որ շատ ավելի բարդ է հիմա, ուրեմն վերականգնել քաղաքական գործունեությունը, բայց կարծում եմ, որ Մոսկվան, ինչպես նաև այլ համանախագահներ գործադրում են համապատասխան դեպքեր այս ուղղությամբ։ Պարոն Բաբայան, դուք զգում եք այդ աջակցությունը այդտեղ Արցախում։ Գիտեք, այս պահի դրությամբ մենք տեսնում ենք, որ գործընթացները ընթանում են, բայց կզգանք այն ժամանակ, երբ որ արդեն վերջնականապես կանգնեցի այս պատերազմը, որը իսկապես դարձել է մարդասիրական առիթ երկու կողմերի համար։ Ադրբեջանը նույնպես ունի բազմաթիվ գույեր, ավելի քան 10,000, սա միայն զորվածներն են, դա կարող է բազմապատկել առնվազն 4-5-ով, պատկերացեք, որ 40-50,000 առնվազն մարդու հետ վիրավորն է, բնական է, որ սա ահետ է, և ինչքան ավելի երկար պատերազմը շարունակվի, այնքան ավելի մեծ է հավանականությունը կողմնակի ուժերի միջամտի, իսկ սա կարող է բերել տարածաշրջանային մեծ փոփոխություն, որը իր հերթին կարող է վերածվել համաշխարհային նոր բախումներ։ Կարծում եմ, սա շատ լավ հասկանում են և Մոսկվային, և Վաշինգտոնում, և Փարիզում, և Թեհրանում, և նույն Բաքվում ու Անկարայում։ Հիմա տեսնենք, ինչպիսի ուրեմն իրական կարիք կձեռնարկվեն պատերազմը դադարեցնելու ուղղությամբ։ Սա հիմա ամենակարևորը։ Այս պահին Ստեփանակերտում ինչ իրավիճակ է, հիմա ռմբակոծում են այս պահին, թե։ Պարոն Թամրազյան, իրավիճակը բնորոշ է ցանկացած մարտնչող քաղաքի, ցանկացած մարտնչող երկրի մայրաքաղաքի։ Այո, ռմբակոծում են հարցերակոծում են, արդեն երկրորդ կողմն է, գրեթե կես ժամում է, մեկ ժամում է, հիմա մենք հարցերակոծում ենք Ադրբեջանի կողմը։ Դե այս է պատերազմը, պատերազմը ունի կանոնները, պատերազմը ունի վարդրսեմորումը, իհարկե որպես երևույթ, ամենավատ երևույթ հետ մեկ է, որ կարող է լինել մարդկանց, բայց ստիպված է դիմակայել և դիմակայելու ենք, որ դրան տարբերակ չի։ Մենք գիտենք, որ կամավորներ են գալիս Ռուսաստանից, այլ երկրներից, հայ ազգի երիտասարդներ, Հայաստանի քաղաքացիներ, նրանք վարսկաններ չեն, նրանք ինչպես ադրբեջանցիներն են պնդում, նրանք անվերջ ասում են, թե այ տեսեք, այո, մեզ մոտ, եթե դուք պնդում եք մեզ մոտ կան վարձկաններ, ապա հայկական կողմում էլ կա, բայց մենք գիտենք, որ սրանք երիտասարդներ են, որոնք իրենց հայրենիքը պաշտպանելու համար անշահախնդիր ամենևին գալիս են և կանգնում են իրենց հայրենիքի պաշտպանության գործի համար գալիս են Հայաստան, և նրանց մեծ մասն էլ Հայաստանի քաղաքացիներ են։ Հիմա դուք կամավորների ներկայությունը զգում եք այդտեղ, որքան շոշափելի է այդ օգնությունը, առկայությունը նրանց տեսամար։ Ես ասեմ հետևյալը, որ իսկապես մենք ունենք կամավորներ, որոնք բնականը չեն կարող հասկանալ, բնականը այն մարդիկ են, ովքեր պատերազմում են գումարի համար, նույնիսկ գաղափարախոսության համար էլ չեն պայքարում, գաղափարախոսության համար կարող է ծայրահեղականին պայքարել, թե պետք ցանկացած ծայրահեղական գաղափարախոսություն ինքնին դեմ է, ուրեմն բարության ինքնին դեմ է, ցանկացած կրոնը, իսկ մեր կողմից կան այսպես կամավորականներ և ոչ միայն երիտասարդներ, ես ձեզ ասեմ, կան նաև տարիքով կյանք տեսած փորձառու մարդիկ, և սա հայության կոչն է, գիտեք, որովհետև բնական է, որ չկա որևէ մի հայ աշխարհում, որը անտարբեր լինի,
Այս պատերազմին, որովհետև այս պատերազմը սա ոչ այլ ինչ է, քան ցեղասպանության վտանգած հայությանը։ Եվ եթե թշնամի հասնի իր նպատակներին, իսկ իր նպատակը մեր ոչնչացնել հայ ժողովրդին, հայ պետականություն, սկսեց արցախյան հակվածից։ Ու ասա պետք է լավ հասկանա։ Դրա համար կառավարումները ունենք եւ մենք բարձր ենք գնահատում իրենց ազգայնությունը, իրենց մարդունակության բարձրաստիճանը։ Եվ քո երախտապատ են, որ մեր երկրները երկու երեք տարբեր երկրներից կամավորագրվում են եւ գալիս են պաշտպանելու իրենց պատմական հայրենիքի իմաստը։ Հայտնի է, որ նաեւ շատ լավ վերլուծում եք, ընդհանրապես վերլուծական ձեր ունակությունները հայտնի են բոլորին։ Հիմա դուք ինչ կանխատեսում ունեք, ինչ է լինելու, ընդհանրապես ինչպես կարող է այս հարցը հանգուցալուծվել։ Մենք տեսնում ենք նաեւ, որ ԱՄՆ-ում նոր նախագահ ընտրվեց փաստորեն Ջոզեֆ Բայդենը, որը շատ ավելի այդպես ակտիվ, կարծեք թե քաղաքական գործողությունների կողմնակից է, հատկապես Լեռնային Ղարաբաղի պատերազմը դադարեցնելու իմաստով։ Ինչ հույսեր ունեք այս առումով։ Իրեն ես ասում, որ իհարկե Ամերիկայում ավարտվեց այդ նախընտրական ընտրությունները, ավարտվեցին, ինչը շատ լավ է։ Ամերիկայի ժողովը կատարեց իր ընտրությունը։ Դե պետք է ասենք, որ ուժբախտաբար մենք տեսնում ենք, որ ամերիկան հասարակությունը բաժանված է և բանակված է։ Այսպիսի բաներ չի եղել, երևի այսպես ամերիկյան պատմությունը այդքան էլ բաց չգիտեն, և նման բաժանում երևի քաղաքացիական պատերազմների չի եղել, այսինքն հիմա։ Մեկ բան է կարևոր, մենք չգիտենք նոր ադմինիստրացիան արմատական փոփոխություններ կմցնի արտաքին քաղաքական իրենց հայեցակարգի մեջ, ինչպիսինը կլինեն նրանց հարաբերությունները այլ երկրների, չեն կարծում, որ արմատապես տարբերվի Տրամփի վարչակազմից, ինչի, որովհետև ի վերջո Ամերիկան կայացած ռիսկերը ունի կայացած արտաքին քաղաքական համակարգը և նախագահների փոփոխությունը, թեպետ ազդում է, բայց վճռորեն դերակատարություն շատ քիչ է ունենում։ Կարևորը այն է, որ արդեն երբ որ լինի նոր ադմինիստրացիա և այդ նախընտրական պայքարը այլևս չի խանգարելու, չի շեղելու, ուրեմն բուն այդ արտաքին քաղաքականությունից, և մենք ակնկալում ենք, որ ԱՄՆ-ն նույնպես ավելի ակտիվ դերակատարություն կունենա և Բայդենը իր նախընտրական ծրագրի գոնե դիմասը Լավ, շատ շնորհակալություն, պարոն Բաբայան, շատ կարևոր հարցերի շուրջ ձեր մտքերը կիսեցիք մեզ հետ, և ձեզ ցանկանում ենք այդտեղ խաղաղություն, ինչ ասեմ ձեզ, բոլորի անվտանգ, շնորհակալ ենք շատ այս դժվար օրերին, այս դժվար ժամին մեզ հետ կիսվելու համար, մեզ օգնելու համար, շնորհակալ ենք։ Ձեզ շնորհակալ ենք։